Օրեր առաջ, ապրիլի 24-ին Թուրքիայի նախագահը խիստ հայտարարություններ է արեց հայոց ցեղասպանության թեմայի շուրջ։ Նա մեղադրել է այն երկրներին, որոնք հայկական հարցի և ահաբեկչության դեմ պայքարի հարցերով Թուրքիային մարդու իրավունքների պաշտպանության ու ժողովրդավարության դասեր են տալիս։ Էրդողանը նաև դատապարտել է Ֆրանսիայի ու մասնավորապես այդ երկրի նախագահ Մակրոնի գործողությունները։ Թեմային ավելի մանրամասն հետևել է իմ գործընկեր Սակո Արեանը։ Սակո, փաստորեն եզակի կամ ասենք բացառիկ դեպքերից է, երբ Էրդողանը այս աստիճանի խիստ հայտարարություններ է անում սպառնալիքներով հանդերձ, ինչ ես կարծում, սա ինչի սկիզբ կարող է լինել։ Նայի գարձես Թուրքիո իրավիճակը գվերաթարնանք զերո գետին հայկական խնդրի առունտեր, այն իմաստով, որ մենք հիշենք 2015-ին Էրդողան գցավակցեր և մեզի համար կգարձեինք, որ նոր հայմադապար լավ փուլմը գմտնենք, այսօր այդ բոլորը գարձես չուրը գտապե և շվարած մարդու մարդահայտություններով գարտարացնե նույնիսկ աքսորը հայերու գսե, այդ միակ ձևն էր, որպեսի մենք կարողանայինք այսին վերահսկողության տակ պահել արևելյան, անադոլյան պարերը իրնեն և այս մեկ անշուշտ պուրն արձականքի Թուրքիա պիտի փանա, դագավին պիտի փանա Եվրոպայի մեջ, որովհետև ցեղասպանությունը արդարացնել կնշանակե ուղղակիորեն։ Այս բոլորի մասին ես պիտի առաջարկեմ զրուցել Թուրքակետ Անահիտ Վեզիրյանի հետ, բարև Անահիտ։ Այս Էրդողանի այս ոճը նախ, հեյ Հայաստան, մենք գիտենք, որ միշտ Թրամփի հետ խոսելու բարակային է, որ այսպես ձերքերը բարձրացած Էրդողան այս անգամ հունեն դուրս գալով հայկական օրագարկի առընթեր և ասեմ, որ հայտարարությունը տեղի ունեցած է թրքական արխիվներու ինչ-որ միջոցառման ընթացքին, արխիվներու մասին խոսի, բայց արխիվներու մասին պիտի խոսինք, սա ինչ հայտարարություն է քո կարծիքով։ Նախ Էրդողանի ոճի մասին, իրեն ամբողջապես բնորոշ ոճ է, անընդհատ ոչ միայն Ամերիկայի կամ Դոնալդ Թրամփի հետ խոսելուց, այլ նաև Եվրոպային դիմելուց, սեփական ընդդիմությանը դիմելուց, միշտ այդ արտահայտությունները անում է, երբ որ ուզում է ցույց տալ, թե տեսեք, թե ես ինչքան հզոր մարդ եմ, որ կարող եմ այսպես խոսալ աշխարհի հզորների հետ։ Այս հայտարարությունը ինչ հայտարարություն էր։ Հետաքրքիր հարց եք տալիս, ինչի՞։ Տեսեք, մենք ամբողջապես նոր փուլ ենք մտնում։ Այնպես չի, որ թեզերի մեջ փոփոխություն է եղել։ Թուրքական ժողովրդական թեզերը մնում են նույնը, պարզապես այս շրջանում օգտագործում են բոլոր այն թեզերը, որոնք ժամանակի ընթացքում թուրքական պետական քարոշչամեքենան ստեղծել է։ Օրինակ։ Օրինակ, դա երկուստեք ոչ թե ցավել, այլ արդեն կոտորած պաշտոնական հայտարարություններում անգամ թիվ է նշվում։ Ես եթե ես չեմ սխալվում, արտգործնախարարությունը հայտարարություն էր արել Թրամփի հայտարարությանը ի պատասխան, որտեղ նշում էր, որ թեման դիտարկվում է միակողմանի և հայերը սպանել են 500 000 մահմեդականների և թուրքերի։ Այսինքն, այս թիվը պաշտոնական հայտարարությունում շրջանառության մեջ է մտել փետրվար ամսից, երբ սկսվեց հայոց ցեղասպանության թեմայի արձացումը թուրքական մամուլում Մակրոնի հայտարարությունից հետո։ Նախկինում իհարկե այս թիվը կար, բայց հնչում էր ազգայնամուլական շրջանակներից, թուրք պատմաբաններից, իսկ պաշտոնական հայտարարություններում արդեն նոր է։ Այս առումով կարելի է նշել նաև, մենք հայերի հետ 800 և 1000 տարի ապրել ենք միասին, մենք մեր հարցերը կարող ենք միասին լուծել, միասին երկխոսության միջոցով։ Սա էլ հին թեզերից է, երևի թե հայ-թուրքական հարաբերությունների հաստատման շրջանից սկսած, երբ որ փորձում էր կարգավորվել հայ-թուրքական հարաբերությունները։ Ֆուտբոլի քաղաքականություն, այդ շրջանից սկսված այդ թեզը բավականին ակտիվորեն կիրառվում է, սակայն այս դեպքում արդեն անհասկանալի է, թե ով է այդ ուղերձի հասցեատերը, արդյոք հայ համայնքը, հայկական սփյուռքը, թե հայոց պետականությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Որովհետև տեսեք, հայ համայնքը, հպատակ համայնքը այս թեմայով երբեք չի դիտարկվում որպես երկխոսության կողմ, նա ավելի շատ այս թեմայում օգտագործվում է որպես հայկական սփյուռքի և Հայաստանի դեմ հակակարոշչություն կամ այս միտումով է օգտագործում։ Սփյուռքի կերպարը այնքան են դեմոնիզացրել
իրենց մոտ, որ չեմ կարծում, որ սա ուղղված է հայկական սփյուռքի հետ երկխոսությանը, եւ իսկ Հայաստանի Հանրապետության հետ ընդհանրապես հարաբերություններ հաստատելու մասին խոսքը այդ հարցը թուրքական օրակարգում չկա։ Հետևաբար այս հայտարարությունը պարզապես մեր կապարանոց հայտարարություն է, որը անում են այս հարցը եվրոպական երկրներում կամ այլ երկրներում հայ-սասմանության հարցի թեման նվազեցնելու կամ ասելու, որ այդ հարցերով դուք խանգարում եք մեր հարաբերությունների հաստատմանը։ Բազմաթիվ այլ թեզեր կարելի է հնչեցնել, բայց երևի թե ամենակարևորներից մեկը նաև իրավական թեզն է, որը շրջանառության մեջ է մտել 2015 թվականից ՄԵԴ-ի կայացրած որոշումից հետո։ Սա բավականին շատ լավ կիրառվում է թե արտգործնախարարության հայտարարություններում, թե ազգայնամոլական շրջանակներում, ասելով, որ Եվրոպան նման եվրոպական երկրները նման հայտարարություններ ընդունելով խախտում են Եվրոպայում ընդունված իրավական նորմերը, այսինքն մարդու խոսքի ազատության իրավունքը, դրանք, քանի որ ՄԵԴ-ի որոշմամբ հայ-սասպանության ժխտումը խոսքի ազատության սահմաններում է։ Ինչպես նաև Ֆրանսիայի սահմանադրական դատարանի թեման են արձարծում, երբ որ որոշում էր կայացրել, որ հայ-սասպանության թեման քրեականացնող օրինագիծը, որ ընդունված էր Ֆրանսիայի սենատում, հակասահմանադրական է։ Ահա այս թեզերն են, որ բոլոր շրջանակներում կիրառվում են հայ-սասպանության ընդունման դեմ։ Պարզ է, Անահիտ, մենք կնկատենք, որ Անկարա ամեն անգամ, որ նեղ գացության առջև գտնվի, երկու գլխավոր զենք օգտագործի։ Առաջինը օգտագործի այսպես նուրբ ձևով հայ և թուրք պատմապաններու ինչ-որ հանձնաժողով ստեղծելու իր երազանքի այդ առաջարկը, և երկրորդը կխոսի արխիվներու լեզվով, «Հեյ Հայաստան, արխիվներդ բաց»։ Ինչ է այս արխիվներու պատմությունը։ Եվ մենք ինչ ունինք այնտեղ վախնալու, կամ ինչ խորքի մեջ, ինչու Էրդողան այդ շեշտադրումով կխոսի։ Սա էլ հին թեզերից է։ Բավականին երկար ժամանակ կհիշեք, անգամ Էրդողանը ժամանակին Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանին նման առաջարկեր ուղարկել, եւ այդ առաջարկի մերժումն էլ անգամ որպես թեզ հիմա օգտագործվում է թուրքական քարոշչի մեքենայի կողմից։ Ի խորքում այդ երկու ձեր նշած հարցերը մեկ նպատակ ունեն՝ հայ-սեղասպանության թեման բերել պատմաբանների սեղանի շուրջ նստեցնել։ Բնական է, արխիվները ովքեր պետք է ուսումնասիրեն, պատմաբանները պետք է ուսումնասիրեն։ Եթե պատմաբանները սկսեցին արխիվները ուսումնասիրել, ապա արդեն միանգամից նստում են սեղանի շուրջ քննարկելու, արդյոք սեղասպանությունը եղել է թե չի եղել։ Մենք այդ արդեն մեզ համար խնդիր չունենք, վախենալու խնդիր չունենք, սակայն հայոց ցեղասպանության հարցը պատմական փաստ է, մենք չպետք է քննարկենք, կամ քննարկենք հաստատված փաստ է, ընդունված հիմնականում մեծամասամբ պատմագիտակ պատմաբանների կողմից ընդունված փաստ է, եւ այս փաստը կասկածի տակ չպետք է դնել անգամ դա պատմաբանների հանձնաժողովի ստեղծման միջոցով։ Իսկ ինչ կգարձեք Հայաստանի արձականքը, ինչպես էր անցինն պարոն Վարչաբեդի Փերանով լսված եւ գադարված արձականքը համապատասխան էր, թե այս հայտարարությունը պարզապես նոր իրավիճակ կստեղծի, այսինքն Հայաստանի կողմը, մենք նկատեցինք, որ վերջին մեկ տարվա ընթացքում մի քանի անգամ Վարչաբեդը խոսեցավ Հայաստան-Թուրքիա այսպես հարաբերություններում մասին, ընդհանուր իրավիճակի մասին, արդյոք սա արդեն կփակե այդ թուրը, թե ինչ։ Չեմ կարծում, որ դուրը կփակում է, ինչու, որովհետև այնպես չէ, որ մենք նախապայման ենք առաջադրում, պարզապես արձանագրում էր փաստի վարչապետի կողմից, երբ որ երբ նա նշել էր, որ սա սպանդի արդարացման փորձ է Թուրքիայի կողմից, դա պարզապես փաստի արձանագրումն է։ Եվ ինչ պետք է նշեմ, որ թիրախները ճիշտ էին ընտրված վարչապետի հայտարարության մեջ։ Նախ ցույց էր տրվում, որ Թուրքիան իր հայտարարություններում անցնում է չափը, այսինքն փորձում է ինչ-որ կերպ արդարացման դիսկուրս մտցնել իր հայտարարություններում։ Մյուս կողմից կոչը միջազգային հանրությանը համապատասխան կերպով արձանագրելու տվյալ փաստին։ Համենայն դեպս պետք է Թուրքիային ցույց տալ, որ չի կարելի չափն անցնել, այս հռետորաբանությունը նաև ազդում է Թուրքիայի ներքին քաղաքական կյանքի վրա։ Տեսեք, ես միայն հայոց ցեղասպանության թեման չեմ ասում, ես ընդհանրապես Էրդողանի հռետորաբանությունն եմ նշում։ Եթե նկատել եք, թիրախավորվում են գրեթե Թուրքիայի բոլոր
շերտերը թե քաղաքական, թե ազգային, թե կրոնական, խոսքը վերաբերում է Էրդողանի եւ նրա կողմնակիցների հայտարարություններում, ելույթներում։ Այս առիթով կուզեմ հիշել Քլիչդարոğlu-ի Թուրքիայի դիմության ղեկավարի հետ տեղի ունեցած ՋՀՊ գուսակցության ղեկավարը։ Այս Քեմալ Քլիչդարոğlu-ն, եթե կհիշեք, Անկարայի մասնակցում էր զինվորի հուղարկավորությանը, պետք է նշեմ, որ այդ շրջանը, որտեղ որ հուղարկավորությունը տեղի էր ունենում, այդտեղ ԱԶԿ-ն, այսինքն Թուրքիայի իշխող կուսակցությունը, Էրդողանի կուսակցությունը հաղթել էր 68%-ով։ Եվ այդտեղ տեղի ունեցող հուղարկավորության ժամանակ ԱԶԿ-ականները հարցակում են գործում։ Այո, եւ դրա հիմնական պատճառը Էրդողանի հրետորաբանությունը եղել ուղված Թուրքիայի ընդդիմությանը, երբ որ թիրախավորում էր, որ ահա սրանք ահաբեկիչներ են, ահա այս մարդիկ փորձում են Թուրքիան մասնատել, դավաճանում են Թուրքիայի պետական ազգային շահերին, այսպիսի հրետորաբանության գործածումը իր ազդեցությունն է ունենում հասարակության որոշակի շերտի վրա։ Այսինքն դուք նաև գապ կտեսնեք Թուրքիո ներքին զարգացումներուն վերջին անբարեհաճող ընդրություններով արդյունքներուն եւ այս հայտարարություններուն միջև, թե հայության ուղված, թե Հայաստանի ուղված եւ թե երկրի ընդդիմության։ Այնքանով եմ տեսնում կապը, որքանով որ Էրդողանը բոլոր ոլորտներում կոչտացրել է իր հայտարարությունները։ Այսինքն սա ներքաղաքական զարգացումների համատեքստում այո, ինչ որ չափով կարող ենք դիտել, որովհետեւ Էրդողանը այս պահին ամբողջապես կենտրոնացած է ներքաղաքական կյանքի վրա։ Այնտեղ իրեն ոչ ցանկալի տարերից մաքրելու չեզոքացնելու ծերպագալություն։ Այո, այս ամենի համատեքստում իր կոշտ հռետորաբանությունը այո կարելի է դիտարկել։ Իսկ ընդհանուր ապրիլ 24-ի ընդհանուր մթնոլորտի մասին եթե խոսենք, այս տարի Թուրքիո մեջ ինչպես նշվեցավ, ինչ կրնագսել, ինչ էր դոզան, որովհետև մենք 2015-ին ուրիշ փուլը գմտնեինք եւ այսօր ըստ երևույթին այդ փուլի մայրամուտը կտեսնենք ցևով մը։ Ձեզ հետ համաձայն եմ, այդ փուլը կարծես թե անցած անցել է, այսինքն եթե Թուրքիան իր հռետորաբանության մեջ փոփոխություն չմցնի, այդ փուլը կարելի է ավարտված համարել։ Տեսեք, այս տարի Թուրքիայում Ստամբուլում պետք է միջոցառումներ անցկացնեին, որը չթույլատրվեց նահանգապետարանի կողմից։ Իսկ մինչ այդ, գիտենք 14, 15, 16, 17 թվականներին այդ միջոցառումները թույլատրվում էին։ Եվ պետք է ասեմ, որ ամբողջ թուրքական մամուլը գրեթե 20-ից ավել հոդվածներ, վերլուծական հրապարակախոսական հարցազրույցներ Հայաստան հասարակության մասին, այսպիսի հրապարակումներ են եղել, բայց այդ բոլոր հրապարակումները մեծամասամբ եղել են հակահայկական, հայերին թիրախավորող, պետական իմ նշած բոլոր թեզերը պաշտպանող հրապարակումներ։ Հայոց ցեղասպանություն արտահայտությունը կամ եղել է 1915 թվականի դեպքեր կամ այսպես կոչված հայոց ցեղասպանություն այսպիսի որակումներով, իսկ ազգայնական կայքերում ընդհանրապես հայերը ներկայացվել են որպես ահաբեկիչներ, 750,000 եւ ավել թուրքերի եւ մահմեդականների մարդասպաններ եւ այլն եւ այլն։ Հայկական տեսակետը պաշտպանող կամ գոնե լիբերալ ինչ որ հրապարակումներ կարելի է մատերի վրա ընդհանրապես հաշվել։ Սա ինչ է նշանակում, նշանակում է որ հասարակության մեջ չկա դիսկուրս, ամբողջովին տարածվում է ազգայնամոլական, իսլամիստական տեսակետը, որը թույլ չի տալիս հասարակության մեջ ձևավորել տարբեր պետականից տարբերվող որևէ կարծիք։ Այս առումով մենք ունենք չափազանց մեծ հետընթաց։ Իսկ ինչ կգարձեք վերադառնալով Վարչապետի, Հայաստանի Վարչապետի հայտարարություն, արդյոք միջազգային հանրությունը որևէ գերբ կարծականք է այս Էրդողանյան մոդեցումներում, որովհետև միջազգային մամուլի մի քանի ներգայացիչներ, օրինակ Bloomberg-ը շատ բարացիորեն Էրդողանին, ասենք, մեխը տալով սա ձեր որ այս արդարացում է ցեղասպանության, բայց մենք չտեսանք քաղաքական ինչ որ ասենք ղեկավարներու հայտարարությունները, սպասելի է այդ մեկը թե արդեն ուշ է։ Կարծում եմ արդեն ոչ, եթե լինեին, ապա պետք է որ արդեն այդ հայտարարությունները լինեին։ Գուցե ինչ որ միջազգային կառույցների կողմից որևէ զեկույցի մեծ սա դեկլարատիվ կերպով իր տեղը գտնի, բայց արդյոք մեզ անհրաժեշտ են դեկլարատիվ զեկույցները, մենք ինքներս տեսնում ենք եւ արձանագրում ենք այդ փաստերը, պետք են կոնկրետ գործողություններ,
Գոնե եթե այդ գործողությունները չկան ճիշտ ժամանակին արձագանք, այդ արձագանքը ճիշտ ժամանակին ճիշտ պահին չի եղել եւ չեմ կարծում, որ որևէ գործողությամբ կամ հայտարարությամբ դա մոտակա օրերին մենք կտեսնենք։ Վերջին հարցս, Թունալ նշեցիր, ես ալ համաձայն եմ, որ մենք նոր փուլ կմտնենք։ Հագիրջ, ուր կդանի այդ փուլը հայ թրքական այս տնջուգի առընդեր։ Տեսեք, նոր փուլ ասելով մենք ես նկատում եմ միայն հռետորաբանությունը։ Այդ հռետորաբանությունը կոշտացել է։ Որոշակի առումով մեկ այդ հռետորաբանության մեջից որոշ հատվածներ հանելով կարող ենք դրանց ճիշտ արձագանք տալ եւ ճիշտ բնորոշում տալ, ինչպես պարոն վարչապետը Նիկոլ Փաշինյանը արեց Էրդողանի հայտարարության վերաբերյալ, երբ որ նշեց, որ դա կոնկրետ հաստի հայոց ցեղասպանության արդարացման փորձ է։ Սակայն նշել, որ սա տանելու է հայ-թուրքական հարաբերությունների հնարավոր կարգավորման փակուղումը ցնել, չեմ կարծում։ Ինչի, որովհետև եթե երկու կողմերից նման կամք լինի, քաղաքական կամք լինի, ապա կարելի է այս հայտարարությունները մոռացության տալով անցնել նոր փուլի ձևավորման, ինչպես եղավ 2010 թվականին, չէ՞, որ այս դիսկուրսը թուրքական քաղաքական եւ այլն։ Այո, նորություն չէ, սա եղել է, պարզապես այս պահին կա հռետորաբանության փոփոխություն համեմատած 2010 թվականից մինչև այսօր։ Շնորհակալություն Անահիտ, նաերի պիտի շարունակենք հետևել Թուրքիո զարգացումներուն, հատկապես ներքաղաքական առումով վստահ եմ, որ կարևոր զարգացումներ դեղի պիտի ունենան եւ կարևորն այն է, որ հայ ժողովուրդը օգտվի այս նոր վերաթասավորումներեն, որոնք կրնան հանգարց պատահել Թուրքիո մեջ։ Շնորհակալություն Սաքո, շնորհակալություն Անահիտ։